Դավուտ, ի՞նչ է, հաղթ չեք հասնում։ Բարև ձեզ, Սաթինի կրշտումին տաննա։ Դուք ձեզ լավ եք զգում։ Լավ ես։ Ես ինչ եղավ։ Սկով ասեց, որ ինչ-որ բան եղավ։ Դու։ Հայկ, ես քեզ այն ժամանակ էլ ասացի, հիմա էլ եմ կրկնում։ Տոնդ իմ հետ խոսելուց փոխի։ Ինձ ընդհանրապես դուր չի գալիս, թե դու ոնց ես խոսում իմ հետ։ Եվ վերջերս սկսել ես ինչ-որ շատ հանդիպել ճանապարհիս։ Արդեն նենց տպավորսն է, որ հետևում ես ինձ։ Չէ, ավատա, այդ ամեն ինչը շատ պատահական է լինում, բայց հետաքրքիր է, որ շատ պատահական է, ամեն անգամ ինչ-որ տարօրինակ խոսակցություններ եմ լսում, ու դու ոչ մի անգամ չես ուզում բացատրես, թե ինչ է լինում, ես քեզ ոնց կարամ օգնեմ։ Ոչ մի բան պետք չի։ Դե ուրեմն լսի ինձ, ես ընդամենը կրկնում եմ քո իսկ ասած բառերը, եթե այդ աղջիկը ինձ շարունակի զանգել, ես ամեն ինչ կկործնեմ։ Հիմա այստեղից հարց, ով է այդ աղջիկը, ինչի է քեզ զանգում ու Այդ ինչ պիտի գործնես որ։ Չէ, դե ես հասկանում եմ, որ դու հիմա ինձ լուրջ չես վերաբերվում, բայց գիտես ինչն ավելի վատ, որ դու Արամին էլ լուրջ չես վերաբերվում։ Ես քեզ մի քան անգամ ասել եմ, չէ՞, որ քո ցանկացած խնդիր դա նաև Արամի խնդիրն է։ Ու Արամին հեշտ դուր չի գա, երբ որ ինքը իմանա, որ դու անհայտ ճանապարհներով փորձում ես քո խնդիրները լուծես, շողեր։ Ես քեզ արդեն երկրորդ անգամն եմ բացատրում, որ քո ցանկացած արարք այդ Արամի դեմքն է։ Հուսով եմ, որ հիմա ինձ արդեն հասկանում ես։ Բան չունես ասելու։ Շտապ օգնություն կանչի։ Բարև ձեզ, ոստիկանությունից եմ, կանչ գրանցեք Մարիինա Հաստեյով։ Շտապ օգնություն է սակը մոտենա։
Արդյունքը չի պատասխանում զանգերիս։ Նորից զանգի խնդրում եմ։ Ես Սաթենիկի հետ պիտի խոսայի։ Նա ասաց, որ շատ կարևոր հայտարություն ունի անելու, որ գամ ես հասցեով։ Մենք եկանք ու հիմա։ Ինքը այստեղ չպետք է լիներ։ Սաթենիկը շատ վաղուց այստեղ չի ապրում։ Ես ուղղակի եկա տուն ու… Ռոզի, հանգիստ։ Արդյունքն է։ Ալո։ Շտապօգնությունն ու ոստիկանները հեսա կժամանեն։ Պիտի արձանագրեն մահը։ Ոստիկանների հետ պիտի սկսենք աշխատանքներ իրականացնել։ Արդյունքը արդեն ճանապարհին է։ Դուք ես հասցեում եք ապրում։ Այո։ Ես ձեզ դեռ հարցեր կունենամ տալու։ Բայց ինքը այսօր այստեղ չի մնալու։ Այսինքն։ Այսինքն ես վիճակում չի կարա այստեղ մնա։ Ինքը այսօր կգա իմ հետ, ես ձեզ իմ հեռախոսահամարը կթողնեմ։ Շատ լավ։ Պայմանավորվեցինք։ Մի նեղվի, վարդ։ Ընդամենը մի քանի հատ հարց ա տալու ու վերջ։ Բայց լավ կլինի հիմա դու ստեղ չմնաս։ Սպասում ենք Արտյունը հասնի ու մենք տուն ենք գնում, Ռոզի։ Կարող ենք այստեղ սպասել։ Դե մի նեղվի։ Որպեսզի այդ հաճո վատ խոսակցություններ չլինեն, ես քեզ ուզում եմ զուշացնեմ, որ այս ամեն ինչի մասին ես Արամին կպատմեմ։ Իսկ ինչ ես ասելու։ Մտածում ես կարող ասեմ, հետո ապացույցներ չունենամ նեղը։ Չէ, ուղղակի ոչ մի բան չի եղել, որ ասես։ Էլի ոչ մի բան չի եղել, ես ընդամենը ասելու եմ, որ անհանգստանում եմ, որ ինչ-որ բան ինչի։ Արամին ինձ դրանից հետո ապացույցներ հաստատ չի ուզելու։ Ուղղակի հասկանում ես, դու արդեն մեր տանն ես ու քո ամեն արած ուղղակիորեն մեր հետ կապ ունի։ Այդքան բան։ Եթե դու այդ ամեն ինչը չես ուզում ասես, ստիված եմ ես ասեմ։ Լիով, չէ՞, ասում էիր։ Աշոտի ախպերն է։ Էն որ քեզ էլի օգնել էր չոր արծով։ Ճիշտ է։ Լսի, Հայկ, դու արդեն դետեկտիվ ֆիլմ ես խաղում։ Պետք չի էլի։ Ամեն ինչ լավ է, իմ հետ ոչ մի բան չի պատահել։ Ես ընդամենը հեռախոսով խոսել եմ։ Ամեն ինչ լավ է, նորից եմ կրկնում։ Պետք չի խառնվել։ Ինձ քո օգնությունը պետք չի, ու առավել եւս պետք չի Արամին ավելորդ անգամ անհանգստացնել։ Շնորհակալություն։ Ասացիր ինչ ա եղել։ Չէ, ուղղակի ասացի, որ գա շտապ։ Բայց ինքը չհարցրեց, ինչի համար։ Ռոզի հեռախոսով չէի ասելու ինչ ա եղել։ Իսկ դու հանգստացի, խնդրում եմ։ Դողում ես ես պայն։ Արտյունը գալիս ա ու մենք գնում ենք։ Ես լավ եմ, անընդհատ մտքիս մեջ էիր, ես էլ քեզ էի ուզում զանգել։ Սով, ուզում եմ մի բան հարցնեմ, մամային երբ ես վերջին անգամ տեսել կամ խոսել հետը։ Ես գիտեմ, որ դուք չեք շփվում, բայց կարևոր է։
Ես Սաթենի մոտ էի գնացել։ Շատ վատ վիճակում էր։ Ես երբևէ իրեն այդ վիճակում չեմ տեսել։ Շատ անհանգիստ եմ։ Գլխիցս դուրս չի գալիս։ Պարսա։ Ինչ ա եղել շողեր։ Նամակ էր ուղարկել ինձ, ու դա շատ տարօրինակ ա։ Նախ հիմա նամակ ուղարկել ու հետո այն, որ այդ ընդհանրապես իրան նման չի։ Շողեր, ինձ թվում ա Սաթենը գժվում ա։ Ես էլ չգիտեմ ինչ մտածեմ։ Ինքը հաստատ մի վատ բան անելու ա։ Լավ, կգնամ մոտը։ Ասա շողեր։ Արամ, դու ուշ ես գալու։ Չէ։ Ես մի հատ ուզում եմ դուրս գամ մամային տեսնեմ։ Ինչ-որ խառն է, մետը մի բան կատարվում ա։ Տանը մնա, այսա գալիս եմ, հա՞։ Չէ, պետք չի գալիս, կգնամ։ Չէ, դուրս մի արի, մինչև չգամ, շողեր։ Շողերն էր, ասում ուզում եմ գնամ մամային տանը։ Աստված իմ։ Ես գնամ, կզանգեմ, հա՞ քեզ Դավիթ։ Ո՞նց ես ասելու։ Չգիտեմ։ Ինչ ա հիմա լինելու։ Կզանգեմ քեզ։ Շարունակենք շփվենք իրար հետ։ Հաստատ էտ ավելի ճիշտ է, քան հեռու մնալը, որովհետև չի ստացվում հեռու մնալ։ Կարող է այդպես մեկս մյուսին օգնենք։ Հնարավոր է, չէ՞։ Հնարավոր է։ Ես ամեն ինչի պատրաստ եմ, որ դու լավ լինես։ Ես էլ։ Ես կմնամ։ Դու հիմա գնում ես ու էլ չենք խոսում։ Հենց հիմա տար։ Ռոբի հետ սենց բաներ չի լինում։ Ինձ իմանալու ամբողջ կյանքում հիշեք ինձ։ Դժոխք եմ սարքել, դժոխք։
անցես եւ փշիշկ ասեց հնարավորա ցավեր ունենաս։ Ինչի ես եկել։ Չգայ։ Ես ասել էի, որ քեզ ներս չթողնեն։ Եվա, հիմա դրա ժամանակը չի։ Ես ինձ վատ եմ զգում, որ բարկած եմ սենց տեղ ու դու եկել ես։ Գնա, խնդրում եմ։ Ես տեղ եմ, որ իմանամ ոնց ես։ Ու եթե ինչ-որ բան պետք լինի, օգնեմ։ Հերիքա։ Հերիքա, ասես, օգնեմ։ Հերիքա, բարերարի կերպարի մեջ մտնես։ Ինչ որ կարայր արդեն արել ես, մի օգնի, կլինի էլ չօգնես։ Կլինի հանգստանաս։ Ես դեռ շատ երկար պարկելու եմ, չգիտեմ ստեղ թե տանը, բայց պարկելու եմ, ինչով ես օգնելու։ Եվա, քո ագրեսիան, հիմա լրի վիզուրը, ես կմնամ ստեղ ինչքան որ պետքը։ Կարող է քեզ ինչ-որ բան պետք լինի։ Ես որ գնամ, ո՞վ է բերելու։ Էլ մարդ չկա, որ ինձ ինչ-որ բան բերի։ Հետել է քո շնորհքը։ Ես երբեք այսքան ոչ մեկի չեմ ատել։ Ես քեզ այնքան եմ ատում, որ ամեն պատություն անելու եմ։ Ոնց բացատրեմ, որ հասկանաս։ Ոնց էլ բացատրես, ես քեզ չեմ հասկանա, որովհետև ես կյանքում ոչ մեկի չեմ ատել, ու չգիտեմ ատելը ինչը, ու դու ոչ մի պատճառ չունես ինձ ատես։ Ես հասկանում եմ քեզ, դու ծանր կորուստ ես ունեցել, աղբերդ էլ կողքից չի, դու չես համակերպվում այդ ամեն ինչի հետ, ու շատ նորմալ է, որ չես համակերպվում։ Բայց հիմա խնդրում եմ, հանի այդ ատելությունը միջից հետ, որովհետև այդ ատելությունն է, որ քեզ վնաս է տալիս։ Ես դուրս կգամ, դրսում կսպասեմ, մինչև որ վերջնական պատասխան տան, թե քեզ ինչ է պետք, շատ հնարավոր է, որ քեզ տեղափոխեմ։ Ես դրսում կսպասեմ։ Հազի, ոնց ես։ Ես իմա ոնց եմ մոռանալու այս օրը։ Ինչ է լինելու հիմա։ Հազի, խնդրում եմ քեզ, հանգստացի։ Ես վախենում եմ, ինչի գնացի ինդեղ, ինչի առանց հոպարին զանգելու գնացի Դավուտ, կամ գոնե շուտ հասնեի, շուտ շտապօգնություն զանգեինք։ Հերիքը, Ռոզի, ես ինչեր ես խոսում, ինչ ես ինքդ քեզ մեղադրում, կասես։ Անի մստեղը քեզ տանջում ես ուղակի։ Ինչ, ես էլ սկսեմ ինձ մեղադրել, որ ես ինչի տանը չեմ եղել։ Ես էլ կարամ մտածեմ, որ եթե տանը լինեի, դու հետ չէիր գնա։ Չէ, Դավուտ։ Հա, հասկանում եմ, որ դու այնտեղ ես եղել, քո աչքի առաջ է եղել ամեն ինչ, վախեցել ես։ Բայց հասկացի, դու մեղավոր չես, Ռոզի։ Իսկ այն, որ դու վախեցել ես, այդ ամեն ինչը բնական է, դու տեսել ես այդ, բայց դու մեղավոր չես, լսի, ես քո հետ եմ, ընդհանրապես վախենալու առիթ չկա։
Շողերին արդեն ասել են։ Արամն է ասել։ Ես էլ կեզ էի սպասում, գիտես չէ։ Ինչի՞։ Մի հատ բան եմ հետ ուզում խոսամ։ Այսօր ճիշտ ասած շողերն ուրա։ Չգիտեմ, երևի հրասենյակում, ինչ կա։ Արամ, հետդ կարամ բան խոսամ մի հատ, կարևոր է։ Հայկ շողերին տենամ կամ խոսանք, հա։ Կարանք հիմա խոսանք, միշտ շողերին տենալը, խնդրում եմ։ Ավելի կարևոր է շողերի հետ խոսալը։ Կարևոր չի, ես քեզ բան եմ ուզում ասեմ հենց հիմա։ Հայկ շողերի մաման է մահացել։ Ոնց ես հիմա։ Ռոզի։ Ես չէի սիրում Սաթենին։ Ինքն էլ ինձ։ Ու ես շատ վիրավորված է իրանից, բայց ես երբեք չէի ուզենա, որ նման բան լիներ։ Ռոզի, հետ ինձ պետք չի ասել։ Ես քեզ շատ լավ եմ ճանաչում։ Դավուտ, քննիչը ասեց, որ ինձ կկանչեն, որ հարցեր կտան։ Ասեց, որովհետև դու ես առաջինը գտա, Ռոզի, ուրիշ ոչ մի բան։ Բայց ես… Լսի, ես էլ չեմ ուզում սրա մասին խոսենք։ Դու քնելու ես հիմա, դու քնում ես ու մենք վաղը առավոտ ամեն ինչի մասին կխոսենք։ Պայմանավորվեցինք։ Շող, արի բարձրանանք պարկի, հա, մի քիչ։ Արի գնանք վերև, հա։ Ես գնում եմ մամայի մոտ։ Շող, էր հիմա դա հնարավոր չի։ Ես հիմա եմ ուզում։ Շող, հիմա դա հնարավոր չի։ Արի բարձրանանք վերև։ Քիչ հանգստացի, հետո կխոսենք, հա։ Ասացի գնում մամայի մոտ։ Շող, թող ասում եմ, մամայի մոտ եմ գնում։ Շող է, շող է։ Շող է, սպասի, շող է։ Ինչի սպասեմ, Արամ։ Շող է, հանգստացի մի հատ։ Չեմ կարա հանգստանամ, ես պետք է մամայի մոտ գնամ, մամայի մոտ տար ինձ։ Հիմա դա հնարավոր չի, հանգստացի, ես կզանգեմ կիմանամ, շողեր։ Ոնց է կարքը կգնանք մենք, բայց հիմա չէ, հա։ Կարամ, ի՞նչ կարք։ Ի՞նչ կարք, Արամ։ Շողեր։
Ո՞նց է։ Չի պարկում հանգիստ, իսկ իրեն շարժվել չի կարելի։ Ես կխոսեմ։ Չէ, կարիք չկա, ավելի անյարդային անալու։ Լավ։ Ներարկում ենք արել, հույս ունենք քնի, մինչև նորից ստուգենք։ Վիրահատության կարիք կա։ Չեմ կարծում, հիմա իրեն պետք է հանգիստ պարկել, իսկ ձեզ իր մոտ չի կարելի, որտեղ վիճակն ավելի կվատանա։ Ինչի՞։ Դե, հասկանում եք։ Չէ, չեմ հասկանում։ Ո՞նց է եղել։ Ում հետ է եղել։ Մենակ է եղել։ Չկար մենակ լինի։ Շող էր մենակ է։ Որան ինք չի կար մենակ գնայատ դում, ինք հետ տանը չի ապրում։ Իրան ընդեղ կանչել են կամ տարել են, ես չգիտեմ։ Ով է գտել։ Ով է գտել, ասում է։ Վարդը։ Գնացել է, տեսել է տնց վիճակում։ Ես չեմ հավատում։ Շողեր հանգստացի է։ Թող, ես դրան չեմ հավատում։ Իրանք միասին են եղել։ Ամենասկզբից ինքը մամայի հետ է եղել։ Դու էլ ես տենց մտածում, չէ։ Դրա համար չասեցիր ամենասկզբից Վարդի մասին։ Ժողեր, այդ աղջիկը չէր կարա ինչ-որ բան աներ։ Հա։ Ես վերջին հանդիպման ժամանակ ինչ էի ասում մամային։ Ասում էի, որ խանգարում է ինձ, որ հեռու մնա ինձնից, որ էլ չեմ տեսնում, չեմ ուզում տեսնեմ իրան։ Ասում էի, որ էլ չեմ ուզում տեսնեմ։ Ու այսօր… Այսօր… Ես թույնն էլ սեղանի մոտ են գտել։ Հիմա պետք է պարզեն, ոնց է հայտնվել գինու մեջ։ Ինչ է եղել ստեղ։ Ում հետ է եկել։ Դե մենակ է եղել, ինչ է եղել, ինչի է եկել տուն։ Հարցրում, ինքը քնիչին ստեղ է կանչել։ Բան չեմ հասկանում։ Ոչ մի բան չեմ հասկանում։ Ես էլ չեմ հասկանում, բայց… Ոչ մի ձևով ուղեղիս մեջ չի տեղավորվում, որ Սաթենը ինքնասպանություն կգործեր։ Սաթենիկին նման չի, բայց… Ուրիշ ոչ մեկը իրան թույն չէր տալու։ Ու տանը մարդ չի եղել։ Նմանա։ Եթե մի քիչ ավելի խորը մտածենք, նմանա։ Վերջի վատությունն էլ արեցելի։ Հա։ Վերջինը։ Այս անգամ իսկականից վերջինը։ Դավուտ, ես էլ քեզ էի ուզում զանգել, ո՞նց է Վարդը։ Չգիտեմ, համոզում եմ, որ պարկի, մի քիչ պարկում է, հետո նորից արթնանում։ Ինչ-որ բան պարզվել է։ Դե թունավորում է, էլ եմ, բայց ինչի է խմել կամ ինչ է խմել,
Կամ ով ա տվել այդ ամեն ինչը, պարզ չի։ Այսինքն, եթե այդ պահին մենակ Ռոզին ա եղել տանը, ուրեմն պետք է իրան մեղադրեն։ Չէ, իհարկե ոչ։ Ոչ մեկ իրավունք չունի Վարդին մեղադրի։ Լսի, ես չեմ ուզում, որ Ռոզին տանեն բերեն հարցաքննության։ Դու ինքդ էլ գիտես Ռոզին այդ ամեն ինչը ոնց ա տանը։ Հա, գիտեմ։ Չէ, ես ձեր հետ եմ, Դավուտ, այդ իմացի, ուղղակի հիմա եկել եմ տուն, մի քիչ շողերի մոտ մնամ։ Պարզ ա, հասկացա քեզ։ Բայց խնդրում եմ Վարդին էլ ասա ու դու էլ իմացի, որ… Արամ, իսկ շողերը գիտի, որ Ռոզին այդ պահին տանն ա եղել։ Հա։ Ու ուզում ես ասաց, որ Ռոզը ինչի մեղադրում։ Տեսնում ես։ Դավուտ, այդ ամեն ինչ էլ նշանակություն չունի։ Ես թույլ չեմ տա, որ Վարդին մեղադրեն։ Դա լավ իմացի։ Լավ, ինչ որ այա, նորություն լինի, կզանգես։ Ո՞նց ա Վարդը։ Ոչինչ։ Սկզբում շատ վատ էր, հիմա ավելի լավ ա։ Դուրս եկա, դրսից խոսեմ, որ չլսի։ Կանչերյան հարցակնության։ Ուրիշ տարբերակ չկա։ Դիակը ինքն ա գտել։ Ու դու փորձիր ավելի հանգիստ բացատրել, որ ուղղակի սովորական բան ա։ Լավ։ Ալո։ Ես եմ։ Ուզում եմ հետս խոսաս։ Ռոբ հիմա չէ։ Հետո չկա Վարդ։ Որովհետև հիմա եմ ուզում։ Որովհետև հիմա բարի եմ։ Ուզում եմ մի քանի բան ասեմ շողերի մասին։ Հետո մտածելու եմ, որ այդ ինձ պետք չի։ Ինչ պետք է հասկանայի։ Ինչ։ Եվ անասելա, որ դուք եք հրել։ Ինքն է ձեզ տենց բան ասել։ Հավասելա, որ վախենում է, որ ձեզ իր մեջ թողնում է։